Օգոստոսի 18-ին Ադրբեջանը դիմել էր Մարդու իրավունքների Եվրոպական դատարան, խնդրելով պարտավորեցնել Հայաստանին անմիջապես և անվերապահ պարտավորեցնելու իր վերահսկողության տակ գտնվող ուժերին և կառույցներին դադարեցնելու Բերձոր քաղաքի և շրջակա գյուղերի գույքի ոչնչացումը, ներառյալ տների այրումը և տրամադրելու տեղեկություն ձեռնարկված միջոցառումների վերաբերյալ։ Օգոստոսի 22-ին ՄԻԵԴ-ը մերժել է Ադրբեջանի դիմումը և արձանագրել, որ բացակայում է նոր միջանկյալ միջոց կիրառելու անհրաժեշտությունը։